Բարև ձեզ, հարգելի լսողներ, ունկնդիրներ։ Ես այսօր ուզում եմ խոսել շատ կարևոր հարցի մասին։ Ինձ անընդհատ իմ պրակտիկայում հարցնում են, թե ինչ է նեգատիվ էներգիան, ինչ է անեծքը, ինչ է թուղթուգիր ասվածը, ինչպես է ազդում մարդու վրա։ Եվ ես ուզում եմ այսօր իմ այս տեսահոլովակով ձեզ որոշակի ինֆորմացիա տալ, ինչ է նեգատիվ էներգիան։ Ընդհանրապես մեր ժողովրդի մեջ թյուր հասկացողություն կա, որ նեգատիվ էներգիան դա թուղթուգիր է, դա անպայման կատարվում է գրելու միջոցով։ Ոչ, նեգատիվ էներգիան արվում է ոչ թե հիմնականում գրի միջոցով, այլ էներգիա հաղորդելու միջոցով, էներգիա ոչ թե օգտակար, ոչ թե առողջական էներգիա, այլ ընդհակառակը, չար ինֆորմացիա պահող էներգիա։ Ինչպես գիտեք, մարդը ունի բիոդաշտ, մարդը ունի էներգետիկ դաշտ, և նեգատիվ էներգիան դա էներգիայի կուտակում է, արդեն որը պարունակում է իր մեջ վատ մտքեր, նեգատիվ ինֆորմացիա, և այդ վատ ինֆորմացիայով հարուստ էներգիան խփում է մարդու բիոդաշտին, խփում է մարդու կենսական էներգետիկ դաշտին, և որտեղ որ թույլ է, որտեղ որ պաշտպանված չէ, ինքը կարողանում է մուտք գործել, մետաստազներ ունենալ, բոլոր ոլորտները փակել և մարդու վրա ազդեցություն ունենալ դեպի վատը, նեգատիվ ազդեցություն ունենալ։ Մեր մոտ թյուր հասկացողություն է, որ թուղթուգիր, որ ասվում են թուղթուգիր, ուրեմն դա միայն կատարվում է ինչ-որ գրելու ձևով։ Ես այժմ ուզում եմ բացատրել, թե ինչպիսի նշաններ կա, որ ցույց է տալիս, որ մարդու վրա կա նեգատիվ էներգիայի ազդեցություն, կամ մարդու ունեցվածքի, մարդու տան, կամ մարդու անձնականի վրա։ Ընդհանրապես տարբեր ձևով են կատարում այդ գործողությունները։ Ես հիմա չեմ ուզում խոսել այդ գործողությունների կատարելու ձևի մասին։ Ուղղակի ուզում եմ խոսել, թե ինչպես կարող է մարդը հասկանալ, կա իրեն վրա թուղթուգիր, կա իր տան վրա նեգատիվ էներգիայի ազդեցություն, կա իր բիզնեսի վրա նեգատիվ էներգիայի ազդեցություն կամ իր անձնականի և առողջականի։ Հիմնականում, եթե մարդու վրա են կատարում գործողություն, մարդու մոտ առաջ է գալիս տարօրինակ հիվանդություններ։ Եթե ինքը ունի քրոնիկական հիվանդություն, քրոնիկական հիվանդությունը արդեն ոնց որ բուժման չի ենթարկվում, արդեն իր ընդունած դեղահաբերը, դեղամիջոցները օգուտ չեն տալիս։ Շատ դեպքերում սրանում է քրոնիկական հիվանդությունը։ Շատ դեպքերում հիվանդությունները դիագնոստիկա չեն ստանում, երբ որ գնում է անձնավորությունը, ինքը իրեն վատ է զգում, թույլ, դեպրեսիայի մեջ, չի հասկանում իր հետ ինչ է կատարվում, օրգանիզմի մեջ ամբողջ ցավեր է։ Երբ որ գնում է բժշկի, բժիշկը չի կարողանում ճիշտ դիագնոզ տալ, որովհետև մարդու օրգան համակարգը առողջ է։ Բոլոր անալիզները մաքուր են, նկարում են ամեն ինչ այդ անձնավորության մեջ մաքուր է։ Ինքը ֆիզիոլոգիապես հիվանդ չէ, բայց մարդու մոտ վատ նախանշաններ, անքնություն, ցավեր, քրոնիկական հիվանդությունների ուժեղացում, գլխացավեր, տարօրինակ կարգավիճակ, որ մարդուն կամաց-կամաց մաշում է։ Անընդհատ մարդու մոտ հիվանդագին կարգավիճակ է։ Շատ դեպքերում սրտի հետ է կապված հիվանդությունները, ցավերը, գլխի հետ է կապված նևրոզները, շատ դեպքերում մարդու հոգեբանական ընկճված կարգավիճակ է, բայց հիվանդանոցում բժիշկները ոչ մի ախտորոշում, ոչ մի կարևոր վտանգավոր շեղում չեն տեսնում տվյալ անձնավորության տված հետազոտությունների, անալիզների մեջ։ Ինչպես կարող է, հատկապես գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ մարդու վրա նեգատիվ էներգիայով ազդեցություն են կատարում, շատ դեպքերում ցանկանում են, որ ընտանիքը բաժանվի, տղամարդուն են ուզում տանել, կամ այն ձևի են ուզում անել, որ կնիկ մարդը հիվանդանա, կորցնի իր գեղեցկությունը, իր հաճելի լինելը։ Դա այն ձևի չէ, որ այդ նեգատիվ էներգիան անմիջապես անողը կարողանում է դիպուկահարի պես խփել հենց այդ չակրային։ Ընդհակառակը, շատ դեպքերում կատարած գործողությունները հասկանում ես, որ կատարել են ուրիշ մարդու ուրիշ ոլորտի վրա, բայց այդ էներգիան խփել է այն մասին, որտեղ թույլ է։ Շատ դեպքերում, երբ որ սիրային ինչ-որ գործողություններ են կատարում, սիրային մագիա են կատարում առանց հասկանալու, բայց երբ որ տվյալ անձնավորության մոտ ֆինանսական դժվարություններ է, տվյալ անձնավորության մոտ առողջական խնդիրներ է, ոչ թե խփում է ընտանիքին, ոչ թե խփում է, բաժանում է, այլ խփում է ֆինանսական ոլորտին, խփում է առողջական ոլորտին, և կամաց-կամաց նոր դա կարող է բերել, հանգեցնել այն ձևի կարգավիճակ, որ այդ տղամարդու կամ այդ կնոջ ընտանիքը քայքայվի, իրանց մոտ գա ինչ-որ անբարոյականության հակումներ, բայց խփում է այն մասը, որտեղ իմունիտետ չկա։ Ինչպես վիրուսը մի մարդու իմունիտետը ուժեղ է, իրան չի ազդում, ում մոտ իմունիտետը թույլ է, ինքը արդեն սկսում է իր քայքայիչ ներգործությունը։ Այդ ձևի էլ նեգատիվ էներգիան չի գնում ուղիղ այն մասը, որի վրա ազդել է։ Ընդհակառակը, գտնում է օրգան համակարգի մեջ թույլ մաս, գտնում է այդ անձնավորության մոտ թույլ օղակ, որտեղ որ կաղում է մարդու բիոհամակարգը, բիոէներգիան, այդ կողմից էլ իր մուտքը կատարում է և սկսում է ազդել մարդու ամբողջ կենսական ոլորտի վրա, թե ֆինանսական, թե գործնական, թե անձնական, թե առողջական։ Ինչպես հասկանա անձնավորությունը, որ իր վրա կատարված կա նեգատիվ էներգիա։ Առաջին հերթին դեմքի վրա է փոփոխություններ կատարում։ Մաշկը կորցնում է իր վաղեմի փայլը, աչքերը կորցնում են իր փայլը։ Անձնավորությունը անկախ նրանից կին է, տղամարդ է, ինքը կորցնում է իր գեղեցկությունը։ Մաշկի վրա կարող է առաջ գալ ցաներ, մաշկային հիվանդություններ, որը բժիշկների բուժմանը չի ենթարկվում։ Ճիշտ է, դա էկզեմա չէ, բայց գալիս են տարօրինակ հետքեր, գեշ հետքեր, ոնց որ լականեր լինեն։ Դա ցույց է տալիս, որ տվյալ անձնավորության վրա կա նեգատիվ էներգիայի ազդեցություն։ Մարդու մոտ առաջ է գալիս ոչ դիագնոստիկա ունեցող հիվանդություններ, հիվանդագին կարգավիճակներ։ Մարդը չի կարողանում ինքը իրան ճիշտ դրսևորել։ Մարդը փախնում է հասարակությունից, փախնում է իր ընտանիքի անդամներից։ Մարդը կարող է 180 աստիճանի չափ փոփոխություն ունենալ։ Այն անձնավորությունը, որը ընտանիքի նվիրված է եղել, իր ծնողներին, իր երեխաներին նվիրված է եղել, նրա մոտ կարող է առաջ գալ տարօրինակ ձևով անտարբերություն բոլորի հանդեպ, կորցնում է սիրելու հատկությունը, ընդհակառակը դառնում է կոպիտ, դառնում է բռի, չի կարողանում իր ընտանիքի, իր ընկերների հետ իրեն նորմալ պահել, իրեն հարցերը ճիշտ լուծել։ Ինքը հասարակության մեջ դառնում է վտանգավոր, դառնում է անցանկալի։ Նեգատիվ էներգիայով վարակված անձնավորությունը կարող է ձեռք բերել վատ հակումներ։ Անձնավորությունը, որ կյանքի ընթացքում բացարձակապես չի օգտագործել թմրանյութ, թմրամիջոցներ, ինքը սկսում է զբաղվել թմրամոլությամբ։ Եթե անձնավորությունն իր կյանքի ընթացքում խմիչք օգտագործել է չափավոր, հիմա խմիչքը իր կյանքի մեջ դառնում է միակ ցանկալի, խմելով դառնում է միակ ցանկալի գործողությունը, մարդու մոտ առաջ է գալիս ալկոհոլիզմ։ Անձնավորությունը սկսում է խաղալ, գիտեք ինչ, տարօրինակ ձևով խաղում է այն ձևի փողային խաղեր, ազարտնի խաղեր, և նման անձնավորությունը կորցնում է իր փողը, իր հարստությունը, իր բիզնեսը, տունը և դառնում է անպիտան անձնավորություն։ Նա վերևից, բարձունքից ընկնում է ցած, կորցնում է ամեն ինչ։ Անձնավորությունը կարող է իր կնոջը, իր երեխաներին, իր ամուսնուն չտեսնել ոչ մի դրական գիծ, ընդհակառակը, ընդունել որպես ամենավատ անձնավորությունը, որը կբերե, շատ դեպքերում ասում են, դառնում են սատանա, մարդիկ այդ ձևի են ներկայացնում, այնքան զզվելի է, անտանելի է դառնում, որ մարդը ասում է ոնց որ ինքը իմ աչքից դառել է սատանա, հայերն ասում են գորգ կրող է դառել։ Գիտեք ինչ, դա ծիծաղելի չէ, դա շատ վտանգավոր կարգավիճակ է, որ պետք է անպայման մարդուն կարողանալ օգնել, մարդուն հանել այդ կարգավիճակից։ Դա գործողություն, հատկապես գիտեք ինչն է հետաքրքիր, մարդուն հենց անձամբ հասկացնում է իր ենթագիտակցությունը, որ ինքը հասկանա, որ իր վրա նեգատիվ էներգիա կա։ Շատ դեպքերում մարդիկ իրենց վրայից պոկում են իրենց էգրեգորի պաշտպանիչ իրերը, օրինակ քրիստոնյաները խաչերը, մուսուլմանները իրենք իրենց առարկաներն ունեն, բուդդայական կրոնի հետևողները իրենք իրենց պաշտպանիչ թալիսմաններն ունեն։ Դրանք կամ կորում են, կամ ճաքում են, կամ իրենք անձամբ անընդհատ թափում են, որպեսզի դա լինում է նրա պատճառով, որպեսզի մարդը պաշտպանված չլինի, տվյալ անձնավորությունը։ Շատ դեպքերում ես դեպքեր եմ նկատել, որ դե քրիստոնյաներ են շատ դեպքերում ինձ այցելում, իրենց խաչերը ճակած է, իրենց խաչերը, կնունքի խաչերը ճակած է, խամրած է, կամ շատ դեպքերում կորում է, կամ իրենք իրենց լավ չեն զգում, ոչ կոմֆորտն է, ասում են, որ վառում է, ու հանում են անընդհատ իրենց խաչերը իրենց վրայից վերցնում են։ Դա էլ կատարվում է նրա համար, որպեսզի նեգատիվ էներգիան առանց որևէ մի արգելքի կարողանա իր չար գործը կատարի։ Շատ դեպքերում մարդու ենթագիտակցությունը ցույց է տալիս, նշաններ է տալիս, որպեսզի մարդը հասկանա, որ իր վրա կա նեգատիվ էներգիայի ազդեցություն։ Ինչպիսի նշաններ, հատկապես գալիս է այն ձևի կարգավիճակ, որ երազում անընդհատ կրկնվող երազներ են։ Մարդը կարող է երազին տեսնել օձեր, կարող է երազին տեսնել սարդ, սարդոստյան, կամ անընդհատ ինքը փախնում է, իրան հետևից ընկնում են շատ տարօրինակ տեսիլքատիպի անձնավորություններ, որ ուզում են իրեն վատություն անել։ Եվ մարդը պետք է հասկանա, որ այդ երազները արդեն ենթագիտակցությունն է, որ ուզում է մարդուն ցույց տալ, որ իր հետ վատ գործողություն է կատարված, որ իրեն վրա նեգատիվ էներգիայի ազդեցություն կա։ Ընդհանրապես մարդկանցից շատերը հասարակ սովորական հիվանդությունը կարող է համարել, որ դա թուղթուգրի, նեգատիվի, անեծքի առկայություն է։ Ոչ, պետք է անպայման երթաս դիագնոստիկա բժշկի մոտ, եթե բժիշկը չի կարողանում գտնել քո հիվանդության պատճառը, նոր արդեն դա ցույց է տալիս, որ իրոք դա նեգատիվ էներգիայի արդյունք է։ Շատ իսկ մարդիկ էլ կան, որ ընդհակառակը, երբ որ դանակը ոսկորին է հասնում, նոր իրանք կարող է մտածեն, կարող է պատահի իմ այս ընկնելու, հիվանդանալու, ընտանիքիցս ու երեխաներիցս զրկվելու պատճառը դա նեգատիվի արդյունք է։ Իրա մոտ էլ արդեն ոնց որ քաղցկեղն է գալիս հասնում, չէ, արդեն չորրորդ ստադիա, որ դրանից հետո բուժումը շատ դժվար է, անպայման պետք է քիմիոթերապիա անցնի, նույն ձևի էլ տվյալ անձնավորությանը շատ դժվար է մաքրել այդ կուտակված նեգատիվը ու ճիշտ է, մաքրվում է, բայց շատ-շատ մեծ դժվարությամբ։ Պետք է մարդը իմանա։ Ինչպես ասում են, եթե գիտես, ուրեմն զինված ես։ Եթե ինֆորմացիա ունես, ուրեմն զինված ես, ուրեմն կարող ես ամեն ինչի դեմ, ամեն ինչ վտանգավոր, ամեն ինչ հաղթահարել։ Ինչպես կարող է մարդը իմանա, որ իր ընտանիքի, իր տան, իր հարստության, իր բիզնեսի վրա կա կատարված գործողություններ։ Առաջ հերթին մարդու մոտ անընդհատ պատահական տեղը տեղի է ունենում վտարներ։ Անկախ ուղիղ տեղը, անկախ իրենից կարող է ղեկը ծռվի ու ինքը ավտովտարի ենթարկվի։ Ինքը իրեն խփե պատերին, ինքը իր ավտոմեքենային ու իրեն խփե ճանապարհի էլեկտրական սյուներին։ Դրա տարօրինակ կարգավիճակ է, երբ որ մարդը ուղիղ տեղ գնում և ավտովտարի է ենթարկվում։ Շատ դեպքերում մարդը առանց որևէ մի պատճառի կորցնում է իրեն բիզնես ընկերներին։ Առանց որևէ մի պատճառի իրան այն ձևի բիզնես պարտներներ, բիզնես ընկերներ են հանդիպում, որոնք ոչ թե օգնում են, այլ ընդհակառակը մարդուց փողը գողանում են, բիզնեսը գողանում են։ Դա նույնպես ցույց է տալիս նեգատիվ էներգիայի առկայություն։ Կամ մարդու մոտ առաջ է գալիս թուլություն, ալարկոտություն, ինքը չի ուզում ոչ մի բանով զբաղվել, կամ ինչ էլ որ աշխատում է, դա անմիջապես վարի է տալիս, դա անմիջապես կամ խաղում է, կամ կորցնում է, կամ այնպիսի գործարքներ է կնքում ու այնպիսի գործարքներ է անում, որ խելացի մտածող մարդը երբեք նման գործարք չէր կատարում։ Այսինքն մարդու կատարած արարքների, գործողությունների մեջ հասկացողություն, լոգիկա, կապ չկա։ Իբր թե գործ է անում, բայց այդ գործը առաջընթաց չի տանում։ Շատ դեպքերում մարդիկ ալարկոտություն է առաջ գալիս մարդու մեջ։ Մարդը չի ցանկանում նույնիսկ տեղից արթնանալ, բարձրանալ, ուր մնաց ինչ-որ գործով կամ իր բիզնեսով զբաղվել։ Ինչպես կարելի է մարդը հասկանալ, որ իր տան վրա կատարված գործողություն կա։ Տան մեջը շատ դեպքերում հարթ ողորկ առարկաների վրա կարող է դա լինի կահույք, հայելի, առաջ են գալիս, գիտեք ինչ, խունացած մասեր, հայելին կամ կահույքի փայլուն ողորկ մասերը կորցնում են իրենց փայլը, կորցնում են, ոնց որ լաքաներ լինի, ու խամրած լականեր են առաջ գալիս հայելու մեջ, առաջ են գալիս տան մեջ, եթե ողորկ փայլուն մակերևույթներ կա դրանց վրա։ Շատ դեպքերում հայելիները ճակում են, հայելիները ջարդում են։ Այդ տան մեջ, որի վրա կատարված նեգատիվ գործողություն կա, այդ տան մեջ առարկաները, էլեկտրական լամպերը, էլեկտրական սարքավորումները, հեռուստացույցները, համակարգիչները, դրանք անընդհատ անսարքի են դառնում, առանց որևէ մի պատճառի այդ լամպերը անընդհատ պայթում են։ Մարդու մոտ տարօրինակ կարգավիճակ է առաջ գալիս։ Ինչն էր պատճառը, որ առաջ իմ հեռախոսը ինչ տարիներով սպասարկում էր, հիմա րոպեն մեկ մի բանը փչանում է, րոպեն մեկ որևէ մի մասնիկը փչանում է։ Դա նույնպես կարող է մարդուն արդեն հասկացնել, որ իր տան վրա, իր տան մեջ, իր վրա, իր տան անդամների վրա կա նեգատիվ էներգիա։ Շատ դեպքերում խամրում է, եթե մարդիկ ունեն թանկարժեք քարեր, ադամանդ, շապուղյա, թանկարժեք քարեր, դրանք կորցնում են իրենց գեղեցկությունը, ճակում են, մեջը ի հայտ է գալիս խամրած կետեր, իրանք կորցնում են իրենց գեղեցկությունը, խամրած կետեր են առաջ գալիս։ Դա ցույց է տալիս, որ նեգատիվ էներգիան հիմա խփում է հատկապես բնական քարերը, իրանք կարող են, նում են իրանց վրա վերցնել նեգատիվ էներգիան։ Դե որ նեգատիվ էներգիան վերցնում են, իրանք ինչ ձևով կորցնում են իրանց որակական հատկությունները։ Մարգարիտը նույնիսկ շատ, մարգարիտն էլ ունի այդ ձևի հատկություն։ Ուշադրություն դարձնեք, մարգարիտը կարող է անմիջապես սևանալ։ Մարդիկ ասում են, մեր որդնում է։ Այո, եթե տան վրա կա նեգատիվ էներգիա, մարգարիտը կորցնում է իր փայլը, ինքը դառնում է անպիտանի։ Ուշադրություն դարձրեք, տան մեջ կարող է անընդհատ թանկարժեք իրեր կոտրվեն, արձանիկներ, ափսեներ, բաժակներ, մոմակալներ, իրանք անընդհատ կարող է պատահական, առանց որևէ մեկը դիմել, դիպվելու, իրանք կարող են ընկնել և կոտրվել, կարող են առաջանալ ճաքեր։ Ինչպես իմանաս, որ կարող է ձեր տան մեջ ինչ-որ նեգատիվ կատարված լինի, նեգատիվ գործողություն։ Ընդհանրապես ուշադրություն դարձրեք։ Եթե տան մեջ գտնում եք այն ձևի իրեր, հատկապես ասեղ, դանակ, մկրատ, փետուրներ, տերևներ չորացած, որոնք որ ձեր տան որևէ անդամին չեն պատկանում, ուրեմն ինչ-որ մեկը արդեն իր այդ առարկայի վրա տվել է իր նեգատիվ էներգիան և ինչ-որ մեկի միջոցով մտցրել է ձեր տան մեջ։ Անմիջապես պետք է տան մեջ մաքրելու գործողություն կատարվի, այդ իրը պետք է լիկվիդացվի իր վատ էներգիայով հանդերձ։ Ինչպես կարելի է հասկանալ, որ դե բիզնեսի համար ասել եմ, որ մարդը կորցնում է ամեն ինչ, կորցնում է ամեն ինչ, ինքը իր վաղեմի փառքը, վաղեմի հաջողությունները, իր դիրքը հասարակության մեջ կորցնում է, ընկնում է լրիվ կյանքի հասարակության հատակը։ Շատ դեպքերում տան կենդանիները նույնպես ցույց են տալիս, որ տան վրա կա նեգատիվ էներգիայի առկայություն։ Շատ դեպքերում հենց կատուները փախնում են, շները չէ, բայց կատուները կամ իրենց պահում են տարօրինակ ձևով, անընդհատ մլավում են, տանտերերը չեն հասկանում ինչ է կատարվում, կամ էլ թողնում փախնում են։ Շատ դեպքերում կատուները չեն դիմանում այդ էներգիային և իրենք փախնում են այդ տանից։ Երբ որ զգում եք, որ մի հատ կենդանի բերեցիք և ինքը փախնում է, ուրեմն հասկացեք, որ այդ տան մեջ իրոք կա նեգատիվ էներգիա։ Շները չէ, ձկները, հազվադեպ նաև լինում է, որ ձկները նույնպես հասկանում են։ Իրենք իրենց ուզում են ակվարիումից նետել։ Երբ որ զգում եք, որ ձեր տան ձկներն իրենց անհանգիստ են պահում, դա ցույց է տալիս, որ կա նեգատիվ էներգիա։ Ուշադրություն դարձրեք, խելացի եղեք, ամեն մարդուց նվերներնիք վերցրեք, տարօրինակ առարկաներ, իրեր ձեր տուն մի բերեք, երբ որ տեսնում եք, որ կա, դա հանեք ձեր տան միջից, ամեն մարդու հետ ընկերություն մի կարեք, հատկապես շատ դեպքերում նեգատիվ ազդեցություն կատարում են, գիտեք, խմիչքի միջոցով, սուրճի միջոցով, ուտելիքի սնունդի միջոցով։ Ինչու են առաջներում, անկախ նրանից քրիստոնյա են, մուսուլման են, երբ որ հաց ուտելուց մարդը աղոթում է, դա արդեն աղոթքը, որ անում ես, ինքը փակում է նեգատիվ էներգիայի ճանապարհը։ Մեր մոտ արդեն մենք կորցրել ենք այդ հատկությունը, դրա համար էլ սնունդի հետ գալիս է։ Շատ դեպքերում նեգատիվ էներգիա կատարում են մարդու բիոմատերիալի հետ, բիոնյութի հետ, սպերման, արունը, թուքը, մազերը, եղունգները։ Այդ դեպքում շատ ահավոր կարգավիճակ է առաջ գալիս։ Հիմնականում նման գործողությունը բերում է վաղաժամ մահ և ոչ թե պատահական մահ չէ, այլ տանջվել, հատկապես ուռուցքներ է առաջանում մարդու մոտ ու ոչ թե ինքը հիվանդություն է ունեցել, այլ պատահական տեղը, դատարկ տեղը։ Ուշադիր եղեք, զինված եղեք, խելացի եղեք, ամեն մարդու հետ գործ մի ունեցեք։ Ձեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, ինձ թվաց, որ իմ տված ինֆորմացիան ձեզ համար շատ կարևոր կլինի, որպեսզի կարողանաք պաշտպանվեք։ Հաջողություն, ցտեսություն։